Պարոն փոխնախարար, այսօր 3 հայտնի դարձավ, որ Ռուսաստանի կառավարությունը հաստատել է կապանում հյուպատոսություն բացելու այդ նախագիծը։ Ինչ մեսիջ է պարունակում Սյունիքում հյուպատոսության այս բացումը, քաղաքական մեսիջի մասին խոսքը։ Բոլոր երկրների կողմից մեսիջը նույնն է, ներկայացված լինել հաշվի առնելով տարբեր հանգամանքներ։ Երկրները բացում են հիպատոսներ հաշվի առնելով համայնք, տնտեսական շահեր, քաղաքական շահեր եւ այլն։ Այսինքն նույն հանգամանքներն են, ինչ Իրանի դեպքում, Ֆրանսիան է հայտարարել դրա մասին, կարծում եմ այլ երկրներից էլ կլինեն նույն ձևով ուշադրության աճ։ Ֆրանսիայի եւ Իրանի դեպքում Հայաստանի տարածքային ամբողջականության հետ կապված հստակ հայտարարություններ կան, նաեւ այս համատեքստը կա, բայց Ռուսաստանի դեպքում այս լարված հարաբերությունների ֆոնին քաղաքական մեսիջը որն է, իրենք ինչ նպատակ են հետապնդում, խոսվում է նաեւ հայ-ռուսական հարաբերությունների ամրապնդման մասին, քաղաքական մեսիջը իրենց որն է, դուք այդ մասով կարող եք գրել։ Գլխավոր հիպատոսության հիմնումը նաեւ քաղաքական կոմպոնենտ է պարունակում, բայց խոսքը այստեղ գնում է ապակենտրոնացված համագործակցության, տնտեսական շահերի, համապատասխան էներգետիկ տրանսպորտային հնարավոր պրոյեկտների եւ այլն եւ այլն։ Իսկ քաղաքական կոմպոնենտը։ Քաղաքական կոմպոնենտը միանշական կա, նշանակում է, որ կա հետաքրքրություն այս կամ այն տարածաշրջանի նկատմամբ իր բոլոր հետևանքներով, հետաքրքրության նշան է։ Չի տեղափոխվում, սա լրացուցիչ քայլ է, Գյումրիում էլ բնական պայմաններով, գիտեք, ներկայությունը Ռուսաստանի, այսքան ցավ որևէ կապ չունի, որևէ հիպատոսություն։ Կան գլխավորը Գյումրիում էր գտնվում։ Չէ, գլխավոր կարող են լինել մի քանի հիպատոսություններ, դա որևէ կապ չունի, կարող է լինի գլխավոր հիպատոսություն, կարող է լինել հիպատոսական ուղղակի հիպատոսություն եւ հիպատոսական այսպես գործակալություն, տարբեր կան մակարդակներ, որոնք ունեն էլի նշանակություն կախված այդ երկրի ներգրավվածության։ Պարոն փոխնախարար, մի կողմից Հայաստանը դժգոհում է Ռուսաստանի հետ հարաբերություններում տարբեր այսպես հապկից, չգիտեմ, դժգոհում է, այնտեղ հիասթափություններ կա, նաև անգամ խոսվեց հեղաշրջման փորձերի մասին անուղակի կերպով ակնարկներ, եւ այս ֆոնին այս համաձայնությունը, այստեղ հակասություններ չկան Հայաստանի արտաքին քաղաքականության։ Չեմ կարծում, համատարածանություններ ունենք այլ երկրների հետ, լեբերալ հետ շատ դժգոհ ենք վիզաների իրավիճակով եւ հայտնում ենք վերջի անգամ եղել էր համապատասխան ենթակոմիտե խիստ դժգոհություն վիզաների հետ կապված հարց։ Այսինքն ամիս չկա այդ հարցի ինչ հանրադառնանք, բայց դա չի նշանակում, որ եվրամիության հետ հարաբերությունները գտնվում են ճգնաժամային պարտադիր վիճակում։ Այսինքն տարածանությունները ունեն իր տեղը, բայց հարաբերությունները նաև շարունակում են իր արձագանքել են դեսպանի նշանակման հետ կապված Հայաստանի դիմումին։ Ես չունեմ, դա միշտ կոնֆիդենցիալ գործընթաց է, ամեն դեպքում իմանալ է լեզվի հնարավորություն չի ունենա ասել, բայց ես որ այդ տեղեկությունը երբ էի ուղարկել մեկ հարց։ Երեկ նշվեց, որ հայկական կողմը Ռոմի ստատուտի վերաբերյալ ինչ-որ առաջարկներ է փոխանցել ռուսական կողմին, եւ կարծեք թե վերջին գրավոր պատասխան ռուսական կողմից չի եղել, եթե կարելի է կմանրամասնեք, ինչ առաջարկների մասին է խոսքը եւ ինչ մտահոգություններ են ներկայացվում այդ առաջարկներում։ Մանրամասները պետք է իհարկե ուղեկ պարոն Կիրակոսյանին, բայց առաջարկել են երկու պայմանագիր, նույն այդ մոտեցումը ունենք Միացյալ Նահանգների հետ, ժամանակին կնքվեց երկու պայմանագիր, նշանակում է Միացյալ Նահանգները ունեն որոշ խնդիրներ կապված Ռոմի ստատուտի հետ, նույնը ինչ որ Ռուսաստանի դեպքում է, եւ առաջարկել են երկու պայմանագիր, այն բանակցվեց եւ ստորագրվեց։ Նույնը առաջարկել ենք Ռուսաստանի Դաշնությանը, ես դեռևս պաշտոնական որևէ արձագանք չեմ լսել դրա վերաբերյալ, կարծում եմ այդ գործընթացը շարունակվում է։ Պարոն Հովանեսյան, նշեցիք, որ Եվրամիության դիտորդների կարգավիճակի ամրագրման հետ կապված համաձայնագիր է սպասվում, կմանրամասնեք, եկել ընդլայնում է ցածրկայելի։ Դա դիտորդների կարգավիճակի արտոնությունների մասին է, որը ներառում է իր սկսած բուժ օգնությունից փոխադրամիջոցներ օգտագործում եւ այլն եւ այլն, այսինքն դա մենք անում ենք յուրաքանչյուր միջազգային կառույցի դեպքում, լինի դա Միացյալ Նահանգները, այլ կառույցները եւ անձն դիտորդները։ Այո, անձն դիտորդները։ Մանդատի ուժեղացումը դա է, պարոն։ Մանդատի ուժեղացումը այս պահին նայում ենք on-line-ում այդ քանակի եւ որոշ նոր գործառույթներ, դա դեռ բանակցային փուլում է, դեռևս չեմ կարող մանրամասնել, բայց ամեն դեպքում on-line-ումը թերևս առաջնային հարց է։ Իսկ հիմա խոսում եք
Ասում եք, ահա, Ադրբեջան-Հայաստան բանակցությունները շարունակվում են, մենք տեսնում ենք, որ գոնե նախագահի մակարդակով Ադրբեջանի հանդիպում չկա վերջին շրջանում։ Այդ դեպքում ի՞նչ ֆորմատով են դրանք շարունակվում, երբ որ բանակցությունները շարունակվում են, ասում ենք այդ մասին։ Միջնորդների կողմից առաջարկում են տարբեր հնարավորություններ, չեմ կարող մանրամասնել ավելին, դա է նշանակում, որ գործընթացը շարունակվում է, չէ՞ որ միայն բարձրաստիճան հանդիպումների չի կազմված այդ գործընթացը, այլ նաև նախապատրաստում, որոշ փորձագիտական մակարդակով քննարկումներ, այդ առումով ջանքերը մի շարք կողմերի շարունակվում են։ Պարմաչարք եղավ Ռուսաստանից արկորս նախարարների հանդիպում, այս առումով պատասխան կա որոշում։ Տեղակ չեմ դրա այդ առաջարկի վերաբերյալ, այո, բայց դա դեռևս կարծես պաշտոնական, այսպես որպես գաղափար են ճեցում, տեղյակ չեմ կոնկրետ քայլերի մասին։ Բանակցությունը տեղեկություններ կան, որ ՀԱՊԿ-ի հետ կապված առաջկայում փաստաթուղթ է ստորագրվելու եւ Հայաստանը չի մասնակցելու դրան։ Դուք այս մասով տեղեկություն։ Ես տեղյակ չեմ, մենք ճանաչում ենք մասնակցել համապատասխան հանդիպումներին, բայց առանձին պայմանագիր ես։ Ներողություն, իսկ ինչով է պայմանավորված, որ բարձր մակարդակով չի մասնակցում Երևանը այն կառույցներում տարվող աշխատանքներին, որտեղ ներկայացված է Մոսկվան, դա ՀԱՊԿ-ը կլինի, ԱՊՀ-ն կլինի, ինչ է փոխում։ Դե ինչու բարձր չէ, փող վարչապետի մակարդակը կարծում եմ բավականին, բարձր է կամ փող նախարարը։ Այս այդտեղի երկրների ղեկավարներն են։ Այո, բայց եղել են նեֆալ դեպքեր, դա այդպես պարտադիր բնույթ չի կրում, եւ կարծում եմ մենք համապատասխան մակարդակով ներկայացված ենք, շարունակում ենք ներկայացված լինել, եւ ինչ մի պատշաճ մակարդակը քննարկումներ չկան, դուք գիտեք վաշնական դիրքորոշումը, այդ հարցին որևէ փոփոխություն այստեղ չկա։ Կարո՞ղ փող նախարար մի հարց, իսկ հյուպատոսության բացումը կարող է ավելացնել Հայաստանի անվտանգության առումով որևէ կոմպոնենտ, կարող է դա լրացուցիչ խթան լինի։ Ես անմիջապես գլխավոր հյուպատոսությունը իհարկե դա ռազմական բազա չէ, դա պարզապես խթանում է համագործակցությունը, դա քաղաքական ուշադրության այսպես ազդակ է, բայց ես անմիջապես չէի կապի անվտանգության Պանո Վալիսյան եւ Ուկրաինայի հարցով Մալթայի համաժողովին մասնակցել են Ռուսաստանը որպես հակառուսական ժեստ է որակում եւ ասում Հայաստանը պետք է պատասխան տա արդյոք սրանով չի լագվում կամ սկսվում հայկական հավերությունները Այդ հարթակը անվտանգության քարտուղարների հարթակ է, ես չի ասի դա բնավիրված է Ուկրաինայի հարցով, ավելի լայն ու ներորակարգ կարծում եմ նման մտահոգություն նման որակավորումը թերևս չի համապատասխանում իրականությանը, հաշվի առնելով այդ հանդիպման օրակարգը